Քոցեք նաև Արարատի կազմի մասին, փոխանցում դուգանային հրապարակ եւ հենց հիմա կարող է բացվել հաշիվը վտանգավորը, բայց թե ինչու ակումբները չեն օգտագործում հայ ֆուտբոլիստների հետ, Նոայի հարցում ինչ որտեղ կարելի է հասկանալ, վտանգավոր է արված դարպասին եւ խոսքը Բենի Հովանիսյանի մասին է, սակայն Նոայի միջին գծի նորից գնդակ Նոայի ֆուտբոլիստների մոտ է հայտնվել, շատ լավ հակագրոյին հարավորություն Կագերմազով, Դիոբալտ, գնդակն ուղարկում է Տուգանային հրապարակ Դիոբալտը, եւս մեկ հարվածին հարավորություն, բայց այս անգամ Էդվարդսի հարվածը չստացվեց, Ազարով արված դարպասին, հրաշալի դրիբլինգ ունի Ազարովը, փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, այստեղ ծափարություններ իհարկե ծեղերը Նոայի, Ալաշկերտի եւ Լորիի հետ, կոպիտ խախտում, կարմիր, Ալան Տատաևը ուղիղ կարմիր է ստանում, հեռացվում է դաշտից, խոստանում այս իրադարձությունները, վտանգավոր է արված Միմերկատի, 4 միավոր 15 հնարավորից իհարկե. Եվ հիմա Կոզլովը ազատ է, ազատ էր Կոզլովը, Վլադիմիր Ազարովն է գնդակի մոտ, հիմա կարելի էր հարվածել, ուշացրեց հարվածի պահը, հասնում են Մանգան, Էլի Մանգան, ոչ թե դարձյալ Մանգան, այլ Էլի Մանգան, վտանգավոր է արված եւ հրաշքով, փոխանցում Տուգանային հրապարակ եւ սա Տուգանայինի համար, Էլի խախտում ավելացրել մրցավարը, հարված, այս անգամ հարվածը չէ, այսօր ընդհանրապես նկատելի չէ, Ուրսիձե, Կոելիո, փոխանցում վտանգավոր էր, Միչը մրցակցի դարպասը չկարողացավ գրավել առաջին կեսում, երկրորդում հիմա մոտ էր սեփական դարպասը գրավելուն, եւս մեկ փոխանց խաղարկելու են այստեղից, հարված շատ անաջող էր, Արարատը եզրային պաշտպաններն ավելի շատ են գրոհում, վտանգավոր է հիմա Մայրովիչ, 3-2-ը 4-ի դիմաց, Մայրովիչ հարված, հեռացնում է գնդակը Ռևի, եւ այստեղ փոխանցում, հեռացնում է գնդակը Ռևիակինը, այսպես խաղի մեջ ուղաջող դա ստացվեց, չկա խաղից դուրս վիճակ, Մայրովիչ, Մայրովիչ, հարված եւ հրաշքով նորից գնդակը չկա, Բադոյան, այստեղ է Ռամազան Իսայևը, ինչու չհարվածեց, հարված, Սպիչկա Ստեփանեց, ուժեղ փոխանցում առաջ, եվ այստեղ ինչպես, ինչ Վլադիսլավ Կրուչկով, բայց չի գալիս, փոխանցում Տուգանային հրապարակ, հարվածը տեղի չի ունենում այստեղ,